Իշխանությունը թեև ամիսներ առաջ է հայտարարել սահմանադրական դատարանում ստեղծված ճգնաժամի եւ այդ ճգնաժամից ելքեր գտնելու մասին, սակայն դրանք դեռ չեն ուրվագծվում։ Իշխողիմ Քայլը խմբակցությունում փոխհամաձայնության չեն կարող գալ բազմակարծության պատճառով։ Խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը խոստովանում է, այս հարցում խորհրդարանը հապաղել է։ Միգուցե որոշ դեպքերում օբյեկտիվ պատճառներով կամ կարող են պատճառները տարբեր լինել, ազգային ժողովը որոշ չափով հապաղել է իր որոշումներում, նրանք կարող են պայմանավորված լինել տարբեր պատճառներով։ Երբ մենք խոսում ենք խմբակցությունում գոյություն ունեցող բազմակարծության մասին եւ տեսակետների տարբերության մասին, դա նշանակում է, որ այդ բոլոր տեսակետները քննարկվում են եւ ի վերջո կոնսենսուսով կամ ձայների մեծամասնությամբ նոր գալիս ենք որոշակի համաձայնության։ Եւ այս գործընթացը երբեմն տևում է ավելի երկար, քան մենք կցանկանայինք։ Սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանի ՍԴ-ում ստեղծված իրավիճակից դուրս գալու ճանապարհների վերաբերյալ նամակը ստանալուց հետո դեռևս հունիսին խորհրդարանի ղեկավար Արարատ Միրզոյանը վստահեցրեց, քննարկումները սկսելու ճգնաժամը կոնսենսուսով հանգուցալուծելու ուղղությամբ։ ՍԴ-ում ճգնաժամը Վահե Գրիգորյանը հիմնավորել էր կազմի ոչ լեգիտիմությամբ։ Ավելի ուշ վարչապետ Նիկոլ Փաշինյանն ազատության հետ հարցազրույցում ժամկետներ նշեց. Հայաստանը 2019-ին պետք է ունենա 2019-ին հարիր սահմանադրական դատարան։ Արցակուրթից վերադարձած իշխանական պատգամավորներն էլ հարցի լուծումը այս ժամկետում են պատկերացնում, թե ինչպես դեռ հստակ չէ։ Մենք չենք հրաժարվում որպես առաջնային մանդատ կրողներ, իհարկե, եւ նորից եմ ուզում ընդգծել, մեր լիազորությունների շրջանակներում անում ենք ու անելու ենք ամեն ինչ։ Այո, մենք գնալու ենք օրենսդրական լուծումների ճանապարհով, այո, չենք գերազանցելու ազգային ժողովի օրենսդիր մարմնի լիազորությունները։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը խոստովանում է, ճգնաժամն ավելի է խորանում, հասարակության վստահությունը դատարանի նկատմամբ անկում ապրում։ Այս հարցում ազգային ժողովի իշխող մեծամասնության անգործությանն ուղղված մեղադրանքները չի ընդունում։ Այն, որ ճգնաժամը առկա է, միանշանակ է, այն, որ լուծումը պետք է ունենա իրավաքաղաքական բաղադրատարեր, սա էլ է միանշանակ։ Բայց մենք չպետք է հնարավորինս, պետք է հնարավորինս անենք այնպես, որպեսզի չշեղվենք ազգային ժողովի լիազորություններից։ Մենք ցույց չենք տա, որպեսզի ազգային ժողովը իր վրա վերցնի այնպիսի լիազորություններ, որոնք կարող են իրավական պետությունը որոշակի առումով կասկածի տակ դնել։ ՍԴ-ում ստեղծված իրավիճակի վերաբերյալ հստակ է իմ քայլից Նիկոլայ Բաղդասարյանի դիրքորոշումը։ Պնդում է, խորհրդարանը պետք է քաղաքական հայտարարությամբ գնահատական տա ստեղծված իրավիճակին, իսկ սահմանադրական դատանի գործող կազմը լուծարելու եւ նորը ձևավորելու ճանապարհների մասին լռում է։ Չեմ կարծում, որ հայտարարությունը ուշանում է, հայտարարությունը պետք է լինի պատեպային, այն որ ասում են մի անգամ առուծը թռնում, այդ առուծի թռնելու պատ ճիշտ պետք է հաշվարկի, ես համոզված եմ, որ այդ գնահատականը հնչելու է ուշ թե շուտ եւ կարծում եմ, որ քարոռյաներից ավարտելուց հետո հնարավոր է այդ ժամանակետում լինի որևէ լուծման։ Մենք որևէ վերջնական եզրակացության չենք եկել քաղաքական հայտարարությունների առումով։ Իշխող մեծամասնության ուղված մեղադրանքներից ոչ պակաս վիրավորված է պատգամավոր Սուրեն Գրիգորյանը։ Ասում է, արցակուրտ նորենքի պահանջով էր, այդ ընթացքում էլ անգործ չեն նստել։ Պարզապես սահմանադրական դատարանի կազմի լուծումների վերաբերյալ իր եւ հանրության պատկերացումները տարբեր են։ Մեր հանրությունը պահանջում է կտրուկ լուծումներ, սակայն կտրուկ լուծումները միշտ չեն պատկերացվող եւ առաջարկվող որոշումները օրենքի տարին համապատասխան։ Մենք մեզ չենք կարող որպես քաղաքական գործիչներ եւ ավելին որպես իշխանություն, ընդդիմությունը կարող է իրան թույլ տալ անգամ նման հայտարարություններ հնչեցնել։ Իշխանությունը չի կարող իրան թույլ տալ ոչ օրինական որևիցե գործընթաց կամ օրինականության տեսանկյունից կասկածելի որևէ գործընթաց։ Սահմանադրական դատանի ճգնաժամը լուծվելու է, քայլերը տեսանելի կլինեն մոտ ապագայում, խոստանում է իշխանական պատգամավորներից Վահագն Հովակիմյանը, թե երբ է այդ տեսանելի ապագան եւ խմբակցությունն ինչ ակտիվությամբ է հարցը քննարկում, դարձյալ հստակ պատասխան չկա։ Սահմանադրական դատարանի ճգնաժամը լուծվելու է եւ մենք ունենալու ենք սահմանադրական դատարան, այլ ոչ թե Հրաչ Թոմասյանի, ասենք, կանտորա։ Իշխանական պատգամավորների օրակարգում է սահմանադրական դատարանի Վահե Գրիգորյանի միջնորդությունը անտեսելու հարցը։ Հիշեցնեմ, ինչև մարտի 1-ի գործող մեղադրյալ Ռոբերտ Քոչյանի դիմումը քննելը, ՍԴ նախ պետք է քններ Վահե Գրիգորյանի միջնորդությունը, որով բարձրացրել էր ՍԴ 3 անդամի մասնակցության անհնարինությունը դիմումի քննությանը։ Խոսքը Հրայր Թովմասյանի, Արևիկ Պետրոսյանի եւ Հրանտ Նազարյանի մասին է, սակայն ՍԴ-ն առանց Գրիգորյանի միջնորդությունը քննելու անցել էր Քոչարյանի դիմումին։ Այսօր այստեղ իհարկե հարցեր կան եւ մենք առաջիկայում
կարծում եմ դրանք սկանդրադառնանք։ Տեսեք, սամանդրական դատարանի կողմից իրենց լիազորություններից եւ սամանց ընդհանրակարգի չշեղվելը կարող է հանգեցնել ազգային ժողովի համապատասխան արձագանքին։ Որոնք են դրանք։ Այ որոնք են դրանք իմանալ հաջորդիվ։ Մինչ իշխող մեծամասնությունը կքննարկի եւ կորոշի իրենցից գնահատած ցավնադրական ճգնաժամից դուրս գալու ճանապարհային քարտեզը, Լիլիթ Մակունցը պնդում է ստեղծված իրավիճակի վերաբերյալ քաղաքական հայտարարություն անելու որոշում չունեն։ Ընդգծում է գնալու են օրենսդրական լուծման ճանապարհով, իսկ առաջիկայում կքննարկեն դատաիրավական բարեփոխումների փաթեթը։